Կառավարության նիստին իհարկե որոշ մանրամասներ ներկայացրեցի, սակայն քանի որ այս ֆորմատը ունենք, կուզեմ եւս մեկ անգամ անդրադառնալ թե իրավիճակին, թե իրականացվող միջոցառումներին։ Ուրեմն ապրիլի 1-ի ընթացքում իրականացվել է 328 նմուշի հետազոտություն, որի արդյունքում 92 դրական տեստավորման արդյունք ենք ստացել։ 92 անձանցից կեսից ավելին մեզ ի սկզբանե հայտնի անձինք են, որոնք եղել են կամ մեկուսանում, կամ ինքնամեկուսացման վայրում, կամ շփման մեջ նախկինում հաստատված դեպքերի հետ։ Իհարկե կան նաև նոր օջախներ, չակերտավոր, հատկապես Բերովի դրսից մեր հայրենակիցների միջոցով, որոնք մեր կարծիքով բավական վաղ են հայտնաբերվել, եւ նրանց շփման շրջանակը թեև հիմա պարզվում է, սակայն մեր կարծիքով այդքան էլ լայն չէ։ Սակայն հաշվի առնելով իհարկե այս թվերը, պետք է առավել քան զգոն լինենք դրա տարածումը կանխարգելելու համար, այսինքն ինչպես վարչապետը նշեց կառավարության նիստին, իհարկե պետք չի խուճապի մատնվել, սակայն մեր կողմից խորտրվող տեղաշարժման սահմանափակումները եւ այլ գործողություններ, հիգիենայի հետ կապված ձեռքերը լվանալու, փրշտալու, հազալու եւ այլն հիգիենայի եւ ընդհանրապես իշխանարը քիչ շփվելու, պետք է կրկնապատկել, եռապատկել, հնարավորինս այնքան անել, որ մենք կարողանանք կոտրել դրա տարածումը, քանի որ այլ տարբերական հայտնաբերել եւ տարածման ուղիները կոտրել կանխարգելի ճառումով պարզապես չկա։ Եվ հետեւաբար եւս մեկ անգամ կոչ եմ անում վերաբերվել այս ամենին շատ լուրջ եւ սեփական պատասխանատվության զգացողությամբ, քանի որ սա բոլորիս խնդիրն է եւ վտանգի տակ, իհարկե մենք ասում ենք, որ երիտասարդ ավելի շարժուն քաղաքացիները այդքան էլ չեն, սակայն նրանց միջոցով մեր քրոնիկ հիվանդություններ ունեցող քաղաքացիները եւ տարեց քաղաքացիները մեծ վտանգի տակ են, ինչպես երեք հայտնել էինք, ցավոք սրտի եւս մեկ մահ ունենք, մահվան դեպք մեր 89-ամյա քաղաքացու, որի կյանքը չհաջողվեց փրկել թե տարիքի, թե ուղեկցող քրոնիկ ծանր հիվանդությունների պատճառով, եւ հենց նաեւ նրանց պաշտպանելու համար մենք պետք է կոտրենք տարածման շղթաները։ Ունենք նաեւ երկու առողջացած դեպք, որոնք երեք դուրս են գրվել, եւ հույս ունենք, որ ամեն օր առողջացած դեպքերի թիվը կշատանա, առողջացած քաղաքացիների թիվը, քանի որ մոտենում ենք նախկին մեծաթիվ հայտնաբերումների 14-օրյա ժամկետին։ Ուզում եմ տեղեկացնել, որ պայքարի շրջանակներում 16 հյուրանոցային համալիրներում եւ հանգստյան տներում կան մեր քաղաքացիներ պահվող, որոնց մի մասը դրական, բայց թեթև ընթացք ունեցող հիվանդությամբ են, իսկ մյուս մասը պարզապես կոնտակտավորներ են։ Սա ասում եմ, որպեսզի պատկերացնեք այն միջոցառումների ծավալը, որոնք որ իրականացվում են, այդ ամեն հյուրանոցը ենթադրում է անձնակազմ հատուկ դրա համար, համաճարակաբան, բժիշկ, մատակարարումների գծով մասնագետներ, եւ այդ համակարգը շատ արագ է ծավալվում, կարծես պատերազմական դրության ժամանակ, երբ որ նոր հզորություններ են մոբիլիզացվում ճշնամուն դիմակայելու համար, մեր դեպքում էլ այսպիսի ռեսուրսներ են մոբիլիզացվում։ Նաև 9 բժշկական կենտրոններ արդեն ամբողջությամբ ներգրաված են այս հիվանդության դեմ պայքարի գործում, որից ամենամեծը այսօր վաղվանից կվերցնի իր վրա, կարելի ասել ամենամեծ բեռը, դա Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնն է, Հայաստանի ամենամեծ մահճակալային ֆոնդ ունեցող հիվանդանոցը։ Իհարկե խոսքը վերաբերում է միայն ստացիոնար մասնաշենքին, որտեղ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնը ունի ծննդատան մասնաշենք եւ պոլիկլինիկական մասնաշենք, դրանք կշարունակեն իրենց բնականոն աշխատանքը, նրանք աշխարհագրորեն իրարից բավական հեռու են եւ վտանգ չկա որևէ վարակի ներթափանցման հիմնական մասնաշենքից դեպի կողքի մասնաշենքերը։ Դրա այս ծառայությունների շրջանակներում լրիվ զրոյից նաև այլ հիվանդանոցներ են մոբիլիզացվել եւ կադրերով եւ սարքավորումներով եւ հագեցվել եւ շատ արագ շինարարություն իրականացվել, այսինքն կրկին պատերազմական տրամաբանությամբ ծավալվում է մի նոր առողջապահական համակարգ, որպեսզի հիմնական առողջապահական համակարգը շարունակի
իր ծառայությունը մնացած այլ հիվանդություններով մեր քաղաքացին, որտեղ մենք նաև չենք կարող թույլ տալ, որպեսզի հիմնական առողջապահական համակարգի ծառայաբեռնվածության պատճառով այս հիվանդությամբ հիվանդություն ունեցող մեր քաղաքացիների դուժեն մեր մյուս քաղաքացիներ, որոնք որ ունեն այլ հիվանդություններ։ Երևի այսքանը, որ մեկը մի թիվը ասեմ, երևի փաստացի հաստատված դեպքերի թիվը 663 է եւ այսքանը հավանաբար